Անցած 3-ը մենք նայցին գավետարանի парքում Պողոս Արաքյալի տեսակետից ինչպես նաև նրա կյանքին նայցին այնպեսի մարդու տեսանկյունից որ խորապես հասկացել էր ավետարանի park-ը եւ թե ինչպես էր այն առնադառնում նրա կյանքի ամեն հարցում դասում էր նրա տոկոնության վրա թուղթեր տալիս նրան տարապել օգտում էր նրան խոնար լինել մղում էր սուրբ կյանք ապրելու մենք խոսեցինք այդ բոլորի մասին դա նրան դարձրեց աստոխոսկի հրաշալի դիտակ որ երբեք չեր խեղայթում ճշմարտությունը դա նրան մղում էր ավելի կենտրոնանալ հավիտենական բաների եւ թանկարժեք парքի վրա քան ժամանակավոր հարմարավետության եւ ժամանակավոր հեղինակության նա հскаցել էր ավետարանի парքը եւ դրա մեծափառությունը բառացիորեն ազդել էր կյանքի վրա՝ بەرিয়াল նրա ողջ պատկերացման վրա եւ կարողություն էր տվել ապրել կյանքն ու տարապել այնэл աներևակայելի անդադար կերպով եւ կյանք ավարտել որպես նահատակ բայց մի բան որի մասին ancs երեկ կոչ խոսեցինք ավետարանի էությունը ավետարանի բնույթը թե ինչ է փառավոր ավետարանը իրենից ներկայացնում եւ հենց դա այս առավոտ կնարկելու դուք Ձեր աստվածաշնչում կարող եք ցնել Հռոմեացի 3-րդ գլուխը անխուսափելիորեն եթե ցանկանաք նայել ավետարանը ըստ Փողոսի թեմам պետք է նայեք Հռոմեացի ցրտի 3-րդ գլուխը ոչ դեր Հռոմեացի ցրտում շատ կան բաներ որ կարիք կա հասկանալու այս հատուկ հատվածը այդ ամենի սիրտն է բայց հիմա աստուարթարությունը առանց օրենքի հիտնված է օրենքի եւ մարգարեների կողմից վկայված լինելով, այսինքն աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսի վրայ եղած հավատի միջոցով է այն ամենի համար եւ ամենի վրա, ովքեր հավատում են, որովհետեւ խտրություն չկա, քանի որ բոլորը մեղանչեցին եւ աստծո փառքից բաց կաց եղան, նրա շնորհի միջոցով ծրեաբար արդարանալով Քրիստոս Հիսուսի բրկա գնումով, ում աստված նախասահմանեց խավություն կամ բավարարում լինելու իր առянը հավատալու միջոցով որ իր արթարությունը ցույց տանցալի ողքերը ներելով աստծո երկայնամատությամբ իր արթարությունը հայտարարի այս ժամանակի մեջ որովհիսի ինքը արթար լինի եւ արթարացնի նրան ով հավատում է Հիսուսին Իմա ուր մնաց បարսելոնը, դա բացառված է։ Որ օրենքով գործերի, ոչ, այլ հավատի օրենքով։ Ուրեմն եզրակացնում եմ, որ մարդ ahrtարանում է հավատով, առանց օրենքի գործերի։ Միթե Աստված միայն հрьяների Աստվածն է, եւ ոչ էթանոստներին էլ։ Այո, նայ្វեթանոստների, որովհետեւ միայն մեկ Աստված կա, որ արդարացնելու է թልփատությունը հավատով եւ անթልփատությունը հավատով, ahrt հավատով միթե իչի կենգ դարձ նոм օրենքը քավլիցի ընդհակարակը հաստատում ենք օրենքը այս առավոտյան մեր ժողովը մի փոքր նման կլինի դասարանի մենք այս հատվածը ուսումնասիրելու ենք 2 դասաժամով մենք այս հատվածը կբաժանենք 2 ամսի առաջինը 21-25 համարները երկրորդը 25-31 համարները այս հատվածը ավետարանի բավարարող բնույթի մասին է ավետարանը բավարարում է առաջին մասը ինչպես այն բավարարում մեղավորին եւ իր վիճակը որում գտնվում է մեղավորը երկրորդ մասը ինչպես այն բավարարում աստծուն դուք կարող եք ասել որ առաջին մասն այն մասին է թե ինչպես Քրիստոս մերավ մեղավորների համար սակայն դուք մենք այնքան ծանոթ չենք այդ փաստին թե ինչպես Քրիստոս մերավ աստծո համար եւ մենք հենց դա ենք ուզում ուսումնասիրել այս առավոտ երկրորդ դասաժամին բամալի համար այստեղ արթարություն բառն է որ առաջանում է հուներեն դիկաիոս կամ դիկայու բառից, որ բազմաթիվ անկամերը օգտագործվում աստվածաշնչյան մեր հատածում։ Երբեմն այն հայտնվում է որպես արթարություն կամ արթարացում, բայց դա միևնույն ģերիշխող բառն է, եւ դա մեզ համար բացահայտում է ավետարանի բուն թեման, ավետարանն արթարության մասին է։ Եվ մեր հատված ուսումնասիրելու համար ես ուզում եմ մենք նայն հոբի գրքից, որ գուցե ամենահին դեպքերի արձանագ գրությունն է ստեղծագործուցունից հետո հոբ 9-րդ դրոխ այստեղ կենսական կարևորությամ մի հարց է դրվում հոբ 91 հոբը պատասխանեց եւ ասաց գիտեմ որ իսկապես արդար է Այստեղ գալիս է հարցը, սակայն մարդ ինչպե՞ս կարող է արդար լինել Աստուծո աչքով։ Սա ամենաառաշնահերթ հարցն է։ Ինչպե՞ս կարող է մարդը արդար լինել Աստուծո աչքով։ Իսկ դա շանակում է, եթե նրա հետ վիճաբանի հազարից մեկը չի կարող նրան պատասխան տալ նա սարտով իմաստունն է եւ զորությամբ հզոր ով է որ իր սիրտը նրա դեմ խստացնելով հաջողության է հասել նա լերներն է տեղափոխում եւ իրենք չեն իմանում իր բարկությունը տապալում են նրանց երբ իրը շարժում է իր տեղից եւ նրա սյուները դողում են հրամանային արևին ու այն չի ցաքում ու կնքումի աստղերը ինքը միայնակ տարածում է երկինքները ու ծովի ալիքների վրա է քայլում նա ստեղծած արջը այքնո բազմամաստեղը ու, ու հարավիշտ եմարանները նա մեծամեծ գործերը կատարում մեր հասկացողությունից վեր այո անհամար հրաշալիքներ Ահա նա ընծում եմ կողքով եւ ես չեմ տեսնում առաջ է անցնում բայց չեմ զգում եթե տամի ով կարող է նրան արկելել ով կարող է նրան ասել ինչ է սանո եթե աստծին բարկությունից չդաթարի հբարտ օкна կան մեր նրատակ խոնարվում են ուր մնաց որ ես նրան պատասխան տամ նրա հետ վիճելու համար խոսքեր ընտրեմ ում եթե անկամար ثار լինեմ պատասխան չեմ տա այլ ինքն դատավորին աղերս կներկացնեմ եթե ես նրան կանչեի ինչ պատասխանել տար չի հավատալու թե նա ինձ այնը լսել է որովհետև փոթորիկով կոծրեց ինձ ու առանց պատճառի բազմացրեցին վերքերը ինձ չի թողնում որ շունչ քաշեմ այլ դառնությամբ է լցնում ինձ եթե խոսքը զորության մասին է ահանահզոր է Իսկ եթե արթարության ով է ինձ այդ անցնելու աստծո ինչպիսի պատկեր աստծո մեծության ինչպիսի հիասքանչ նկարագրություն եւ հոբի հարցը հետեւյալն է, է ինչպե՞ս ես կարող եմ արթար լինել աստծո առաջ ինչպե՞ս հնարավոր է որ ես կարողանամ արթարանալ աստծո առաջ որ այսքան մեծ է Ինչպե՞ս կարող է Մարտը հարթար լինել Աստուած առաջ, ինչպե՞ս Մարտը կարող է փախչել Աստուո ող խուսափելի Դատաստանից աշխարի ցանկացած կրոն փորձում է այս հարցին պատասխան տալ։ Դուք գիտեք որ աշխարի բոլոր կրոնները փորձում են պատասխանել հարցին թե ինչպե՞ս արธารանալ Աստուած առաջ։ Հին դակարանի ժամանակներում կային կրոններ, որոնք ասում էին որ Մարտ կարող է Աստուած առաջ արธารանալ, եթե իր փոքրիկ երեխային զոհ մատուցի, զոհասեր անին վրա այսինքն դու կարող ես բրցնել ասո դատաստանից եթե քո երեխային այᱨեզ նրա համար Սա ամենը օրինակ է կրոնի բնույթի վերաբերյալ։ Սակայն բոլոր կրոնները հետևում են միևնույն գծին, որ լուր կրոնները բացառությամբ ճշմարտության հետևում են նույն գծին։ Մարդը պետք է կրոնական ջանկեր գործադրի աստուհա առաջ արթարության հասնելու համար։ Ես դանդաղում եմ մարդկային ձեռքերումների կրոն եւ աննանոմ այսքը կարեւոր չէ։ Կարեւոր չի այն, ոչվում է մողոքի երկրպագություն, որը ես նոր նկարագրեցի։ Բահագի երկրպագություն, թե Ալլահի երկրպագություն, անվանումը կարևոր չէ, կարևոր չէ դու մորմոն ես, Եհովայի վկա, ռոմի կաթոլիկ, սինտոիստ, դուդիստ, հինդուիստ, կարևոր չէ, կամ նայev ավելի փոքր կրոններ, որոնց շատ մարդիկ ծանոթ չեն, կարևոր չէ, դրանք բոլորը նույնն են, նրանք բոլորը հետևորդ նրան այն մեծ ստի, որ դու կարող ես ինքդ քեզ արթարացնել քո իմացած աստու առաջ քո մարդկային ջանքով կամ միայն մեկ սուտ գրոն, որ հանդես է գալիս բազմաթիվ ու բազմաթիվ տարբեր անունների տակ։ Առաջարկությունները անվերջ են, սակայն բոլորն էլ իրենց մեջ մարդկային ջանք եւ մարդկային ձեռբերումներ են ներառում։ Հետևելով որոշակի բարոյական վարկագծի, որոշակի ցիսական վարկագծի եւ որոշակի կրոնական վարկագծի մարդ կարող է ինքն իրեն արդարացնել ասսու առաջ։ Հոբայց չեր մտածում։ Աստվածաշունչի ստակյացում որ մարդը չի կարող հասու առաջ արթարանալ ոչ իր ձեռքբերումներով ոչ էլ գործերով Եվ ըստ այդ հարցի առաջանում ինչպե՞ս կարող եմ մարդն ասու առաջ արդարանալ եթե այն հնարավոր չէ ձերբերել բարոյականությամբ եթե այն հնարավոր չէ ձերբերել ծիսականորեն եթե այն հնարավոր չէ ձերբերել կրոնական գործունեությամբ ուրեմն ինչպե՞ս կարող ես դու արդարանալ սա է հարցը եւ սա ամենակարևոր եւ ամենակենսական հարցն է որ ցանկացած մարդ արարած պետք է տա պատասխան որ որ եթե աստու առաջ արթար լինելով է միայն հնարավոր խուսափել հավիտենական տանջանքից հավերժական դժողքում դրա համար եկեք նորից վերադառնանք մեր հպածին հռոմայցի թղթում միինչեվ այս հատվածը Պողոս առոմայցի 1:18-ից միինչև 3:20-ը հստակ ցույց է տալիս որ ոչ ոք չի կարող աստու առաջ արթարանալ մարդկային ջանկերի հիման վրա եւ սա հзոր ձևով նկարագրված է նաեւ հոբի գրքում իրականում Պողոս այնքան հստակ է խոսում որ հնարավոր չէ սխալ հասկանալ։ Նա 10-րդ համարով ասում է. ոչ փոք արդար չէ ոչ մեկը ոչ փոք աստուն չի փնտրում բոլորը խոտորվեցին ոչ փոք բարին չի գործում չկա նույնիսկ մեկը թողուսը նաև հստակեցնում է 20-րդ համարوں որ ոչ մի մարմին չի կարող օրենքի գործերով վարտանալ կամ արդար լինել ասու առաջ այս պիսով նախքան հռոմիացի 3-րդ գլխին հասնելը բաց երևում է որ ողջ աշխարը դատապարտված է ամբողջ աշխարը եւ աստոդատաստանի առաջ ոչ քիկարո պաշտպանություն ներկայացնել եւ սա իհարկե հատկապես ահาวոր է կրոնաւոր մարդու համար իսկ աշխարը իհարկե լի է կրոնաւոր մարդկանցով մարդկությունը խորապես կրոնական է սակայն մենք վերցնենք ռեական կրոնը Կանիվոր Պողոսը հենց նրանց կրոնի մասին է խոսում հրոմեացի թղթերում։ Քրեաները հավատում են, որ կարող են ասու առաջ արթարանալ Մանրամաստորեն կատարելով օրենքը, որ Աստված հայտնեցին կտակարանում, եւ օրենքից տրամաբանորեն դուրս եй բերում կանոնների մի անվերջանալի շարք, որ իրենք էին հորինել, կարծելով, որ դրանով ապահով ուղակ են ստեղծում օրենքի շուրջը, որովհետեւ դրանով երբևէ նույնիսկ չմոտենային աստորի ենք խախտմանը նրանք հավատում էին որ կարող են սու առաջ արդարանալ օրենքը պահելով օրենքին հնազանդվելով թոսարաքյալ առաջին երկու գլուխներում բառը ձևեն ջախջախում է այդ մեծ սխալը անհնարին է օրենքը պահելով արդարանալ սա է 3-րդ գլխի 20-րդ համարով արված yezra կացությունը աստծո ճանապարհը մարդու ջանքի հետ չի համընկնում եւ սա առաջին անգամն է որ աստված հայտնություն է alisais hartsy veraberial ete nayk mik'ya vetiro gelfi yortirod khoska ktesnek vor ayntaq grvats e mit he tery hajuik he stanom hazaravor khoyeri kam byuravor yughi geterits voronk kap unenzo haberutyunneri het artch'ok im andramikin tam iprev im hantsanki patarak im vorovayni pdtuga vorpes im anzi megkizo im yerekhayn voghchakizeluts okutka ov mart makesht թե ինչն է դարին եւ Տերն ինչ է պահանջում քեզանից՝ նիայն իր աւունքանել, ողորմութիւն սիրել եւ խոնարհութամ քալել քո Աստուած։ Ոչ մի ցիսակատարութիւն, ոչ մի արարողութիւն նիայն քុស սիրտը խնդիրը նրանում է թե ինչ կարող է մեղավոր նանել իր սրտի հետ որ ամեն բանից չար կու ապականված է նա չի կարող արդարություն գործել նա չի կարող բարի կանքով ապրել նա չի կարող հաճեցնել աստծուն ոչ ոք աստծո առաջ արդար չէ ոչ մեկը հրոմեացի ծեր հայրածի 19-րդ խոսքն ասում է որ ամեն բերան թաքվի ալկերպասած ոչ մի ապստամանություն կարող գողություն ունենալ Աստոացյանի առաջ անձամբ անդ ասուառը որինչ ինքը դատավորն է մենք ոչ մի փաստարտ չեն կարող վերել ելնելով մեր կյանքի բնույթից մեր բարոյականությունից կամ մեր կրոնից որպիսի արդարանանց հասու առաջ բոլոր մեгаվորները եւ չեն կարող եւ չեն ուզում հաճեցնել աստուն եւ նույնիսկ այն կրոնի ճափանիշներով որ աստված իրեն հաճեցնող իրական ճափանիշներով ներկայացրեց հին կտակարանում նրանք ոչ մի կերպ չեն կարող արդարանալ աստուն Եթե դու խախտում ես օրենքներից մեկը, խախտում ես դրանք բոլորը, այնպես չէ՞։ Չնայած այն բանին, որ օրենքն աստծո բնույթի արտահայտությունն ու հայտնությունն է, որով որոշվում է թե ո՞րն է ճիշտ որը sıխալ ան անհնարին է կատարել հետեւաբար մարտուճակատի գիրը խավար է ցավալի եւ նա ան խուսափելիորեն դատապարտված է դժոխք գնալու եթե ողոս 3-րդ գլխի 20-րդ խոսքում կանգ առներ հուսահատությանը ճապճեր լինի Բայց անկarts մենք գալիս են 21-րդ համարին որտեղից սկսած էլ ես ձեզ, ձեզ համար կարտացի այն պահին եւ թվում է ամբողջ հույսը կորած է իսկ կրոնն ու մարդկային ողջ ջանքը երամդը վերջնականապես մերժված խավարի մեջ լույսի ծագում բայց հիմա սու արդարությունը առանց օրենքի հայտնված է լույսը ջեղքում է խավարը լույսը սկսում է թրթռալ նաեւ առաջին գլխում 16-րդ համարում այդտեղ արամած զորությունն է ֆրկության համար ավետարանի մեջ 17-րդ համար հաստարթությունը որ հավատից է հավատի համար է հայտնվում այսինքն փողոսն մեerajության մեջ դուլել տալիս որ ավետարանում հայտնվող ֆրկության իրականության թարքի լույսը այդտեղ մի փոքր թթռա դր իսկ այստեղ լույսն իր ոչ փարկով փայլում է 21-րդ համարում բայց հիմա արտահայտությունը անցում է ընդտրում ինչ այս մենք արդեն բավականին կարդացել ենք մեղքի ահավորության մասին առաջին գլխի 18-րդ համարից որտեղ աստծո բարկությունն է հայտնվում երկնքից մենք սրա մասին քաջատեղյակ ենք այնպես չէ աստծո բարկությունը հայտնվում է երկնքից եւ այստեղ խոսքն ունի իսկ աղջանաբանական վերշնական բարկության մասին չէ եւ նույնիսկ հավիտենական բարկության մասին չէ այլ նաեւ հետեւ անկային բարգությամասին չէ, երբ մարդը դե ինչ ցանում է, այն էլ հնձում է։ Խոսքն այստեղ վերաբերում է թողած լինելու բարգությանը, որ շառնակ կր կրկնվում է մարդկության պատմության ընթացքում, որտեղ Աստված մեկը միուս է հետևից շառոնակաբար իր բարգությունն է տափում ժողովուրդների, ազգերի վրա, որովհետև Աստուն ճանաչելով Աստծոպես չփարավորեցին նրան, նրանք խորացան մեղքի մեջ եւ սուտ աստ վածներ սարկետին իրենց համար եւ աստված նրանց մատնեց անբարոյության, համասեռամոլության, մտքի ապակанվածության եւ սոցիալնակրկնվողը մարդության պատմության մեջ։ Դա վերաբերում է պատմության ընթացքում մեղքի հանդեպ Դատաստանին, թե անհատների իմաստով, թե խմբային իմաստով։ Պاسնակութիծ միջև 3.20 անցած հատվածում չարագուշակ խավար է դուրս։ Սակայն հังարց հայտնվում է Ուս նրշնչող անցում, այց հիմա, բայց հիմա աստու արդարությունը հայտնված է, աստծո արդարությունը հայտնվել է, մարդու անարդարությունը ամենպետք է ճիշտ է։ Իրականում ես այն ասում եմ, մեր ոչ արդարությունը կեղտոտ լաթիպես է, կեղտոտ լաթ։ Սա շատ ուժեղ բառ է եբրայերենում։ Մարդը չի կարող ասու առաջ արդարանալ մարդկային ոչ մի առարկով։ Tultreq por osi gankits naraznanakan tesaketit zez mi dilemma tsutsdal. Bak Pilipetis 3 glukh. Menk hamarrot meknabanetsink sa 3 yerekoyan ev duk avelin qelsek ait masin aisor aveli ush. Pogosapatume ir artharutyan masin. Na 4 hamarum asume, yete mi urish e, qartsume ete karogh e vstahutyun unenal marmni kogmitz, apa aravel yevs yes. Իմպես որ եթե դուք ուզում եք ենվել ձեր սեփական արդարության մասին, ապա ինչ կասեք սրա մասին։ Թልփատված 8-րդ օրը Իսրայելի ազգից, Դենյամինի ցեղից, որ ամենաազնվական ցեղերից մեկն էր համարվում, Եբրայացի, Եբրայացիներից, ասինքն ավանդապաշտ, որ ընկին նայլով Փարիսեցի, որ նշանակում էր, որ նա ամենաբար ծրակարդակի, ամենախորը նվիրվածության օրինակ աշխտեր ինչ նախանձախնդրությանն է վերաբերում եկեղեցուն էի հալածում որովհետեւ նրանց նայում էր որպես ճշմարտության ծաշտամիներ օրենքով եւ հողարթարության դեպքում ամբասիր էի արտակուս martի չէին կարող որևէ հիմնավոր մեղադրանք ներկայացնել նրան նա շատ շատ խմուտ կեղծավոր էր շատ հחקված ինչպես շատ շատերը շատ փարիսեական ամանքում իսկ գտոն ասում է բայց այն ինչ շահ էր ինձ համար 7-րդ համար նա դրանք օգուտ էր համարում իր համար ես համարում եի որ դրանք ինձ բերութիամ են բերում բայց երբ քրիստոսին տեսա դիտակցեցի որ դրանք կորուստ էին եւ այդ, այդ ամենա օգուտի սյունակի տեղափոխվեց կորստի սյունակ 8-րդ համար Արդարև ես ամեն ինչ վնասեմ համարուն իմ Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու դերազանցության համար ահա սա է կարևորը Ինչու որբիսի 9-րդ ին համար նրա մեջ գտնվում եմ ոչ թե իմ արդարությունը ունենալով որ օրենքից է այլ այն որ Քրիստոսի հավատից է այն արդարությունը որ աստծուց է հավատով եթե ուզմես ասու առաջ արդար լինել պետք է ունենաս այն արդարությունը որ աստծուց է գալիս սա է ավետարանի բուն էությունը բարեկամներս եւ մենք դիտագանքի քանի օրը մեր տեքստի շրջանակներում շուրջ ենք տ որ ביסי հասկանանք այն եւ տեսնենք այն իր ամբողջությամբ մեենք չենք կարող հաստու առաջ արդարանալ մարդկային արթարության հիմնվրա միակ ճանապարհը որով մարդ կարող է արդար լինել աստու առաջ հենց աստծո արդարությամբ է լույսը գալիս է ոչ թե ներքևից ոչ էլ նույնիսկ մեջտեղից այլ վերևից աստվածը որ փրկում է մեզ եթե ես ուզում եմ աստու առաջ արդար լինել պետք է կատարյալ լինեմ ինչպես իմ հայրը որ երկնքում է կատարյալ, սակայն դահնարավոր չէ։ Ես չեմ կարող այդ կարքի արթարություն ունենալ։ Ես կարող եմ դառնալ վանքան, ամբողջ կյանքում ծրվել ճկնավորության, որպես ծուրք կյանքի արտայտություն։ Ես կարող եմ ապրել որևէ վանքում կամ մենաստանում։ Ես կարող եմ մեխեր կրել կոշիկներից մեջ, կարող եմ փշոտ գոթիկապել, որըսից ավեցնի կրկրի մաշկը։ Ես կարող եմ ամբողջըս որսոր դիրք կարդալ ու աղոթել, կարող եմ առաստաղից գլխի վայր կախվել, կարող եմ ինչ na Carazan, No ինքս քաշվել, սակայն այդ բոլորը ինձ ոչ մի օգուտ չի բերի, դրանցից ոչ մեկը ինձ ոչ մի օգուտ չի բերի, որովհետև արդարություն աստվածային ցակում ունի։ Միակ ընդունելի արդարությունը հենց Աստծո արդարությունն է։ Պատասխան հարցին, ինչի կարիք مارتոնի Աստծո առաջ արդարանալու համար, սա է՝ նա Աստծո արդարության կարիք ունի։ Այս արդարություն նուրիշ է։ Եսայ 45:8-ը ասում է. Անձրևեք վերևից ով երկինքներ եւ ամպեր արթարություն թող տեղան երկիրը թող բացվի արթարությունը թող միասին բխի ինչպեսի գերեցիկ պատկեր արթարությունը որի կարիքը մենք ունենք գալիս է երկնքից արթարությունը թող բխի իսկ համարի վերջում ասում է ես Տերս եմ ստեղծել այն դաս արթարությունն է որ գերմարդկային է եւ կատարյալ որ պատկանում է միայն Աստծուն ստեղծված է Աստծո կողմից եւ արթար վոյ մեստոսում, որի մասին Պետրոսն ասում է, «մեր Աստծո եւ փրկիչ Հիսուս Քրիստոսի արդարությունը»։ Բարեկամներս, ահա զայ է ավետարանի սիրտը։ Եթե դուք արդարանալու եք, ուրեմն միայն ահսո արդարությունը ձերք берելով, որ Յահվեի արդարությունն է, Աստծո որդու արդարությունն է, այն տարբերվում է մյուս բոլոր արդարություններից, այն կատարյալ արդարություն է։ Հիսուսն աշխարհ եկավ եւ ցույց տվեց այդ արդարությունը։ Նրա կյանքում դրսեւորվեց այդ արդարությունը։ Իրականում աստվածաբաները սիրում են խոսել Քրիստոսի ակտիվ արդարությամբ եւ պասիվ արդարության մասին։ Դուք երբեւե՞լ եք այդ տեսի արտահայտությունները։ Քրիստոսի ակտիվ արդարությունը դրսեւորվեց նրա ապրելու միջոցով, Քրիստոսի պասիվ արդարությունը դրսեւորվեց նրա մահվան միջոցով։ Հիսուսն աստուարդարությունում է ցույց է տալիս կատարյալ կյանքը նամես ծութե տալիս աստուարդարությունը նայ փոխարինաբար կատարած իր մահով մենք աստուարդարությունը տեսնում ենք դրսևորված նրա մահվան մեջ մենք աստուարդարությունը տեսնում ենք դրսևորված նրա կյանքի մեջ նա կատարելապես հնազանդ էր օրենքին կատարելապես կատարելով բոլոր պատվիրանները Իսկ իր ماہվան մեջ նա կատարելապես վճարեց օրենքի պահանջած դուգանքը մեղքի համար։ Այս կատարելությունն ու արդարությունը բավականին տպավորիչ ձևով արձանագրված պատկերված է Սուրբ գրքում։ Եթե դուք բացեք Ղեփտացից առաջին գլուխը, կտեսնեք, որ Իսրայելի ժողովրդին տրված հանձնարարություններ թե ինչպես մատուցել զոհաբերությունները եւ կային 3 հատուկ զոհեր, որոնք վերաբերվում էին մեղքին, հանցանքի պատարակ։ Մեղքի պատարակ եւ ողչակեզ։ Եթե դուք սկսեք կարդալ Ղեփտացիի առաջին գլխից, անմիջապես կհանդիպեք ողչակեզի թեմային։ Ողչակեզը բոլոր զոհերից ամենաընդհանրականն է, այն անուշահոտ պատարակեր։ Այն ուներ նույն բաղկացուցիչներն ու կարգադրումները, ինչ անցանկի պատարակն ու մեղքի պատարակը, սակայն ուներ մի առանձնահատկություն, որի մասին ես մի փոքր հետո կխոսեմ։ Չակեզը խորթա պատկերում է քավության վերաբերյալ նախնական առանձնահատկություններ։ Տերը այն ժամանակ էլ իր ժողովրդին հասկացնում էր, որ մարդկային արթարությունը բավարար չէ, եւ դա որպես խորհրդա պատկեր դրսեւորում էր հատկապես այս պատարակի մեջ։ Եվ Տերը Մովսեսին կանչեց ու վկայության խորանից խոսեց նրա հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիների հետ եւ ասա նրանց. Եթե ձեզանից մեկը զոհ Մատուցելու լինի ጢրոճը ձեր զոհը նախիրներից եւ հոտերից մատուցեք որից հետո սկսվում է նկարագրությունը առաջին բանը որ կարեւոր էր ողջագեցի համար այն էր որ զոհը պետք է արու եւ անարատ լիներ 3-րդ համար Եթե նրա զոհը ողջակեզ է նախրից նա հոժարակամ մի արու թողմատուցի ոչ արատավոր այսինքն ամթերի 10-րդ համար իսկ եթե նրա ողջակեզի զոհը հոտերից է այսինքն ոչ խարներից կամ այդ ծերից է թող այն արու եւ ոչ արատավոր լինի ի՞նչ է այստեղ գրված որ աստծո պահանջած զոհը պետք է անարատ լինի կատարյալ ամեղ ու անթերի Անցանկը գործողը մեղավոր է եւ նրա համար խավությունը գալիս է այն ըստի մեկի միջոցով որ ամեղը ինչպեսի հիանալի պատկեր, որովհետեւ ոչ մի կենթանի ինքնին մեղավոր չէ, ոչ մի ոչխար մեղավոր չէ, ոչ մի ցուլ մեղավոր չէ, ոչ մի այծ մեղավոր, մեղավոր չէ եւ այստեղ պատկերված է մեղավորի համար պահանջվող զոհը, որ ամեղը Դրա համար Պետրոսն ասում է, որ մեզ համար եղավ մի շոխարինող մեկը, որ առանց արատի է, իմանալով, որ դուք ոչ թե voskov ու արծաթով եք բրկվել, այլ Քրիստոսի, որպես ամբից ու անարատ մի ղարամ պատվական արյունով։ Անարատ ղարը, կարծում եմ, մատնանշում է Քրիստոսի ակտիվ հնազանդությունը առանց արատի գառը ցույց է տալիս քրիստոսի ակտիվ նզանդությունը որոշмарティック ասում են ակտիվ հնազանդություն, հաստատացողություն, աստվածաշնչում գրված չէ, բայց այն կասուվ գրքում, հենց վերը նշված համարում եւ ուրիշ տեղերում նույնպես, Քրիստոսի ակտիվ նզանդությունը տեսանելի կերպով ներկայացրեց նրա կատարելությունը, որովհետեւ բոլորն իմանան, որ այդ զոհը ընդունելի էր։ Երբ աստված ասաց. «Ահա իմ սիրելի որդին, որի մեջ է իմ կատարյալ բարեհաճությունը» Ել երեհրայացի սեղինակն ասում է նա սուրբ է ամեղ կատարյալ মেঘավորներից զատված այս վկայությունները հաստատում են այն կատարյալ եւ ամեղ կյանքով որ նա ապրեց ճիշտ է անարատ գառը մատնաշում է քրիստոսի ակտիվ հնազանդությունը որ ոստո առաջ դրսեւորվեց կատարյալ ամեղ սուրբ եւ արդար կյանք ապրելով եւ այնպես որ բոլորը կարող են դա տեսնել երբ ինչ որ մեկը գառեր բերում Այն մանդրակրկից ծուգում էին, որpիսի համոզվ էին, որ անարատ է, այսպեսով առաջին պահանջը, որ խորտա պատկերում է կատարյալ զոհի անհրաժեշտությունը այն է, որ զոհը պետք է լիներ արու եւ անարատ։ Երկրորդ բանը ողջակեզի հարցում այն է, որ շատ հետաքրքիր է, է մատուցող մեղավորը պետք է իր ողջ ծանրությամբ հեն վեր կնթանու վրա չորրորդ համար։ Եվ իր ձեռքը տող դնի ողջակեզի գլխին, որ ընդունելի լինի նրա համար, որպես խավություն, մարդիկ բառացիորեն մոտենում են ինչպես մենք պատմությունից գիտենք, եւ իրենց ձեռքը դնում են զոհաբերվող կենթանու գլխին, եւ որպես խորհուրդ ամբողջ ծանրությամբ ենվում են դրա վրա, որ せփական մեղքի փոխարինող զոհին փոխանցելու խորհուրդներ։ Սա հավատի էությունը, մարդն իր ողջ վստահությունը եւ բրկության հույսը ամբողջովին դնում էր փոխարինող զոհի վրա սա քրիստոսի ամբե փավատի սքանչելի եւ գեղեցիկ պատկերավոր օրինակ է երբ մենք մեր ամբողջ վստահությունը խարսխում ենք նրա վրա որ մահանում է մեր փոխարեն ողջակեզի մեկալ տար տեսնում ենք 5-րդ համարում որը նույնպես շատ հետաքրքիր է մատուցողը որ մեղավորն է ցլիկը պետք է մորթի ጢրոջ արջև փոխարինող զոհի մահը խորտա պատկերում է ապագա սարսափելի ամ խուսափելի մահը որպես մեղքի հատուցում ինքն խորտապատկերում է որ աստվածային արդարությունը բացարձակ էր խիստ եւ մաղեր պահանջում եւ դա անձնականացված էր քանի որ մատուցողը ինքը պետք է մορթեր կենթանուն այն խիստ անձնականացված էր որոչ մարդիկ ցանկանային որ մենք այսպես մտածենք որ թրկությունը մի տեսակ կոլեկտիվ մի բան է դա բրոսի վերաբերյալ որոշ մտքാണ് որ հայեցակետն է սակայն այս զոհը ցույց է տալիս որ այն շատ խիստ անձնական է մեղավորը կենթանոն մορթում է իր ձեռքով դրանով իսկ վար կերպով ցույց տալով իր սեփական պատասխանատվությունը վերջնական փոխարինող զոհի մահվան արցուն կո մեղքերը քրիստոսի մահվան պատճառ դարձան հաջորդ մահկացուցի չնայնել երբ քահանան արյունը ցողներ զոհասեղանի վրա 5-րդ համարի մեջտեղում Քահանաները պետք է արյունը բերեն եւ սրսկեն արյունը վկայության խորանի դրան մոտ եղած զոհասեղանի վրա շուրջանակի սա վկայություն ներ այն բանի որ մեղքի պատիժը մահն էր եւ որ միայն մահը որի խորութը արյունն էր կարող էր բավարարել սուրբ տարադատությունը եւ ոչ թե պես 5-րդ մահկացուciջը առաջին 4-ը նույնն են հանցանքի եւ մեղքի պատարակների դեպքում իսկ այս մեկը yezaki է Կահանաները այրում են ամբողջ զոհը սկզբից մինչև վերջ դեցերորդ համար ողջակեզը պետք է մορթա զերծ անի եւ կտոր կտոր անի եւ ահարոնի ողթիները ցող կրակ դնեն զոհասեղանի վրա եւ փայտ շարեն այդ կրակի վրա եւ այլն իսկ հիմա 9-րդ համարը բայց փորոտիկը ու ոդքերը լվանան ջրով եւ քահանան այդ ամեն նայրի զոհասեղանի վրա որպես ողջակեզ որպես անուշահոտ պատարակ ጢրոճը ասա ողջակեզն է որ Աննշահոտ պատարակ է Տիրոջ համար։ Ինչ է սա խորտա պատկերում, որ Աստծոն հաճելի է այդ զոհաբերությունը։ Նրա բարկությունը համդարձվում է եւ գալիս է խաղաղությունն ու հاشتեցումը, ինչպես Եսայա 53:10-ն է ասում։ Տիրոջը հաճելի եղավ նրան ճզմել Տիրոջը հաճելի եղավ չզմել նրան ողջակեզը խորտապատկերում է Աստծո պահանջած արդարությունը նա պահանջում է արդար զո կատարելապես արդար զո որ խորտապատկերվում է ողջակեզի մեջ խորտապատկերվում է զոհաբերությունների համակարգում որ իրականություն դարձավ Հիսուս Քրիստոսի անձում նա կատարյալ անազանդության քանքապրեց դրանով իսկ ակտիվորեն դրսևորելով աստվարդարությունը որ նաև մահացավ կատարյալ հնազանդության մահով դրանով իսկ դրսևորելով օրենքի պատժի կատարյալ իրականացումը մեղավորների համար մենք ճունենք աստծո պահանջած արդարությունը նա ինքը պետք է տա դամես Եվ նա դառնում է Քրիստոսի զոհի մեջ։ Իմ բանն էլ կա որ պետք է այս թեմայով ազսվի եւ դրա համար մենք կվերադառնանք Հռոմացի ծխտին եւ այստեղ ուզում եմ ասել որ ազվարթարությունը որի մասին մենք այստեղ խոսում ենք հավերժական արդարություն է։ Ես այն ասում եմ իմ արդարությունը կմնա հավիտյան հավիտյան։ Եթե մենք նույնիսկ մի պահ կարողանանք արդարանալ այն երկար չեր այնպես չէ այն երկար չէ տեսヴィ դրա համար է եբրայացին 10:14-ը ասում որովհետև մեկ պատարակով հավիտյան կատարյալ դարձրեց նրանց որ սրբվեցին եբրայացին 9:12-ն ասում է որ Հիսուսն իր արյունով մեզ համար հավիտենական փրկություն գնեց մենք կարիք չունենք մի կերպ դարձելու արդարությունից քանի որ ոչ կարող ենք ձեռք բերել այդ արդարությունը ոչ էլ կարող ենք պահել Դա հստուաբարությունն է, որ երկընքից է իջնում ներքև։ Դա է պատճառը, որ ֆրկությունը հավիտենական է։ Մարդիկ ասում են, գիտեք, մարդիկ կարող են կորցնել իրենց ֆրկությունը։ Մարդիկ կարող են կորցնել իրենց ֆրկությունը, եթե դա կախված լիներ նրանցից։ Իմիջայլոց, եթե ես կարողանայի կորցնել իմ ֆրկությունը, արդեն կորսրած կլինեի։ Ես ճիշտ եմ ասում, ես կկործնեի այն, եթե դա հնարավոր լիներ, դա արդեն եղած կլիներ։ Ես չեմ կարող պահել իմ ֆրկությունը, որովհետև աստու արքարությունն է պահปանում իմ ֆրկությունը, որը բացարձակապես կախված չէ ինձանից եւ շնորհվել է ինձ։ Այսպիսով, մեր հատվացի մեջ, որ հրոմեացի 3 գլուխն է, բանալին հենց այս արթարությունն է։ Մենք կարիք ունենք արթարության հասարթալության եւ միչեվ հիմա այս ամբողջ ասվածը կարծես ներացական լիներ այս հատվածի համար իսկ հիմա եկեք մասնատենք այդ հատվածը կարծում եմ մենք դեռ քեզ ժամ ժամանակ ունենք ոչ գուցե ոչ լավ ինքն падգամներից մեծ մասը կարծես իրար կապված մտփշիկներ լինեն որտեղ ցանկացած հատվածից կարող ես կտրել եւ միեւ նույնն է ամբողջական կտոր կստանաս։ Ուրեմն հիմա եկեք խոսենք ասու արքարության մի քանի բաղկացուցիչների մասին։ Համար 1. Այն առանց օրինապաշտության է։ Այն հիմնված չէ օրինապաշտության վրա։ Ես ձեզ մի քանի բաներ կասեմ սրա վերաբերյալ։ Այն առանց օրինապաշտության է։ Երորդ գլուխ 21-րդ համար առանց օրենքի առանց օրենքի այս միտքը text-ում վճռական դիրք ունի չգիտեմ ինչպես է ձեր թարտմամնությունում սակայն իմ թարտմամնության մեջ այն շատ հստակ է Հունարելում այդ վճռորոշ ձևով է ներկայացված բայց հիմա առանց օրենքի սավ՝ է սավճառական արդարդությունը արդարությունը ոչ մի կապ չունի օրենքը պահելու հետ մենք սովորել ենք սրա մասին այնպես չէ այս արդարությունը հնարավոր չէ ձեռք բերել ձեռ 5-րդ գլխի 20-րդ խոսքաստումը 20, սակայն օրենքը եկա որ հանցանքը շատանա օրենքը փոխարեն արդարություն ^{* ինչը համցանքը Փողոսնասում է ես տեսա ծորենքը մեղքը կենթանացավ եւ ես մեռա հրոմեացի 7-րդ գլուխ օրենք հարթարություն չի բերում օրենքով հնարավոր չի հասնել արդարության այսպեսով աստու արդարությունը մի անշանակ առանձ օրենքի է այսինքն օրինապաշտության հավատացյալը պետք է հասկանա, կրոնի մեծագույն սխալն այն է, որ մարդիկ կարող են արդարություն, այսինքն աստուած առաջ արդար դիրք Ձեռք բերել գործերով դա սատանայի մեծ սուտն է այն ոչ միայն առանձ օրենքի է այлевես ձեզ կասեմ երկրորդ ճշմարտությունը այն հիմնված է հայտնության վրա հայտնության վրա հիմնված օրենքի ու մարգարեների կողմից վկայված որը ոչ հին գտակարանի ամբողջացումն է այնպես որ այն նոր բան չէ այն նոր բան չէ քանի որ Հիմ կտակարանը միշտ է լասել այդ մասին։ Իմանանք օրինակ 4-րդ գլխի 3-րդ խոսքը, որովհետև ինչ է ասում գիրքը, ահա օրինակը. Աբราհամը հավատաց աստծուն եւ դա արդարություն համարվեց նրան։ Այսպեսով Աբราհամը փրկվեց ինչով հավատով ամբողջ չորրորդ գլուխ այդ մասին է խոսում։ Երկրորդ համար, որովհետև եթե Աբราհամը գործերով արդարացած լիներ, ապա նա կարող էր բարձենալ։ Բայց ոչ աստծո առաջ։ 5-րդ համար։ Իսկ նրան, որ չի գործում, այլ հավատում է նրան, ով անաստվածին արդարացնում է նրա հավատն արդարություն է համարվում նրան այսպեսով մենք հասկանում ենք որ սա նոր բան չէ այնուղղակի բխում է հիմ կտակարանից 9-րդ համար աբրահամի հավատը արդարություն համարվեց սա ուղղակի գալիս է ծաննդոց 15-րդ գլխից հիմ կտակարանի արարողություններն ու ծեսերը երոնական արարողակարգերը չկարողացան կյանք տալ նույնիսկ Աստծո օրենքը Աստո Սուրբ օրենքը որի մասին փողոցն ասում են որ այն սուրբ է բարի եւ արդար չկարողացավ կյանք տալ այն կարողանում է միայն մահ առաջացնել եւ սա նոր բան չէ հետ գնացեք մինչեւ ցաննդոց ամենասկիզբը եւ կտեսնեք իսկ ինչ են ասում մարկարեները ինչի ասում օրինակ Ամբակումը արդարը հավատով պիտի ապրի։ Դա միշտ այդպես է եղել։ Միշտ եսայինի սքանչելի 55-րդ գլխում, որ կարիքա կա այստեղ ներկայացնելու ասում է՝ «Օվ ծառավածներ, ջրերիմ եկեք, դուք, որ փող ունեք, եկեք, գնացեք ու կերեք, այսինքն, որ ունեք ձեր սեփական արդարությունը»։ Եկեք գիմի ու կաթ գնեցեք առանց փողի, առանց վճարի, վեցերորդ համար տիրոջը փնտրեցեք, քանի որ գտնվում է։ Նրան կանչեցեք, քանի դեռ մոտ է, ամբարիշտը թող թողնի իր ճանապարը, անորեն մարդ իր խորուրդները, եւ տիրոջը թող դառնա մեր աստուն, եւ այստեղ ամենակարևորը, քանի որ նա արատորեն ինչ կանի կների ենք ներման կարիք ունենք իսկ ո՞րն էր հին կտակարանի օրենքի նպատակը մարդկանց մղել հուսահատության որ իրենք ոչ մի բան չեն կարող անել իրենց ողքի համար եւ նրանց աղաղակել դալաստցուն ողորմության համար հին կտակարանի վերաբերյալ իմ իմացած լավագույն օրինակը գտնվում է Ղուկաս 18-րդ գլխում իսկ մաքսավորը Հերոն կանգնած, նույնիսկ աչքերը չեր կամենում երկինք բարձրացնել, այլ երկուց կծեցելով ասում էր՝ ո՛վ Աստված, ողորմիր ինձ մեղավորis։ Սա արթարացած գնաց իր տուն։ Սա յերանելի մտեցում է։ Փարիսեցիների հանդեպ մեղադրանքը, որ գտնվում է Լեռան քարոզի սկզբում, սա է՝ դուք ամեն番 սխալ եք հասկանում։ Ումն է երկընքի արkhայությունը հոգովահկատներին ովքեր հոգևորապես ճունե որեն եւ գիտեն այդ մասին ովքեր հեզեն ովքեր սոված ու ծարավ են արդարութիւն եւ գիտեն որ ճունեն այն ովքեր ողբում ու սկում են իրենց հոգևոր վիճակի համար նրանք են որ մխի ثارվում են նրանք են որ ստանում են երկնքի երկնք արքայութսը սուրբ գրկումիջ տա է եղել եղ ճանապարը այնպես չէ որ հին կտակարանուն բերկութան ուրիշ ուղի է եղել Այն միշտ նույն է Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը ինք կտակարանի ընդհատարբերակը չէ այն բրկության մեկ ուրիշ նոր ուղի չի առաջարկում է ավետարանը բուն մարմինն է որ իստվերներ հանդիսանում ինք կտակարանը որը սակայն հնարավոր էր զանազանել Եվ մենք խոսում ենք Աստուարդարության մասին, այն առանց օրինապաշտության է, այն հիմնված է հայտնության վրա, եւ երրորդը այն зерքե բերվում հավատով 22-րդ համար Աստուարդարությունը Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատի միջոցով է հավատի միջոցով մենք արդեն ասել ենք դրա մասին որ փրկությունը գալիս է հավատից։ Հիմա նայք հրոմեացի 4:5, որ հավատում է նրան, որ անաստվածին արթարացնում է։ Նրա հավատը արդարություն է համարվում նրան։ Լսեք դա Զարմանահրաշ ուսքանչերի նվերեմես։ Եփեսացի 2:8-9, որովհետև շնորհով է դուք փրկված հավատի միջոցով, եւ սա ոչ թե ձեզանից է։ Այլ աստոպարքևն է ոչ թե գործերից որཔਸੀਂ մեկը չբարձենա ընդհանեն հավատով հավատալով չորրորդ գլխի 20-րդ խոսքը նորից խոսում է Աբրահամի մասին անհավատությամբ չերկ մտեց աստծո խոսքի վրա այն հավատով զորացավ եւ աստոն փարք տվեց լրիվ համոզված լինելով թե նա ով խոստացավ կարող է եւ կատարել դրա համար էլ դա իրեն արդարություն համարեց հասկանու՞մ եք այս փոխանակումը դու աստոն տալիս ես հավատ նա քեզ տալիս է իր արդարությունը դրա համար ենք մենք աստոն որ փրկությունը միայն հավատով է միայն հավատալով եւ նույնիսկ այդ հավատալն էլ աստոպարքեւ է ես ուզում եմ եւս մեկ երկու կետ ավելացնել այստեղ Մենք շատ կարող ենք խոսել փրկարար հավատի բնույթի մասին, սակայն մենք դա հավանաբար կանենք մեր հետագա դասաժամերի ընթացքում։ Ընթանում ենք եկեք ավելացնենք 4-րդ կետը։ Աստծո արքայությունը գալիս է երկընկից։ Հաստoglossի արվետարանն է դրա սիրտը առանց օրինապաշտության հայտնության վրա հիմնված հիմտատկարանին համահունջ հավատով ձեր կերվող այնպիսի հավատով որ աստված ինքն է շնորում ոչ թե մեր կամքից անկախ այլ մեր կամքը շարժելով ու առաջ մղելով որպես վերստին ծննդի միջոցով կյանք տամեր մեռած հոգուն, որ կատարվում է սուրբ հոգով։ 4-ը, աստծո արդարությունը տրվում է բոլոր հավատացողներին, սա միանշանակ դեմ եգնում փարիսեական հուդայիզմի գաղափարին, ով նանը կանչված էր մարգարե լինելու, նա կանչված էր ավետարանիչ լինելու, նա կանչված էր միսիոներ լինելու, սակայն ամենավատ բանը, որ հովնանն է տեղի ունեցավ, այն էր, որ մարդիկ ապաշխարեցին Եվ դรามով առաջացրեցին նրա զայրույթը։ Նա ուզում էր, որ Աստված սանի իրեն։ Նա ինքան կատաղած էր, որ Նինվեացիներն ապաշխարել էին, որ կարող են խծկվել հрьяներին տրված խոստման մեջ, ինչպեսի Տարուհինակ իրավիճակ։ Այսպեսով 3-րդ գլխի 22-րդ համարն ասում է. Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատի միջոցով է այն ամենի համար եւ այն ամենի վրա, որ ովքեր հավատում են որովհետեւ խտրություն չկա բոլոր հավատացողների նորից եմ կրկնում հրեաները ատում են այս գաղափարը գործ 13 39 ո ով որ հավատա կարդարանա ինչու որովհետեւ խտրություն չկա նույնავետարանն եք հարոզվում եւ հրեային եւ հեթանոսին դուք կարող եք ասել իսկ ինչու է հրոմյացիս առաջին գլխում ասվում առաջ հրեային Հետո հույնին դա ժամանակակար կը իմաստով է ակնհայտ է որ Աստված իր որդուն ուղարկեց Իսրայել ազգի մոտ որպես հրեա ավետարանի падգامہ ժամանակակար կամ իմաստով առաջինն ահասած հրեաներին սակայն այն միշտ է նպատակա դրված է եղել ողջ աշխարի համար միշտ միշտ եւ դրա ապացույցը գտնվում է 23-րդ համարում քանի որ բոլորը մեխանչեցին եւ աստոփարքից pakas եղան պատճառը թե ինչու է այն հասանելի բոլորիս համար այն է որ բոլորըս դրա կարիքն ունենք բոլորը միեւ նույն կարիքն ունեն Իրականում եթե մի փոքր մտնենք ռոմացիայի 2-րդ եւ 3-րդ գլուխների մեջ, ապա կտեսնենք, որ հրեաները, որոնք ծարցանում էին իրենց ունեցածով դատա-պարտված են։ Երկրորդ գլխի 25-րդ համար թրպատությունը իրոք շահավետ է, եթե օրենքը պահես, իսկ եթե օրենքի դեմ հանցավոր ես, քո թրպատությունը անթրպատություն իղավ։ Ուրեմն, եթե անթրպատը օրենքի պահանջները պահի, չէ որ նրա անթրպատությունը թրպատություն կհամարվի։ Այսինքն, հարցը օրենքը պահելու մեջ է սա է քննիրը սակայն ոչ թրպատությունը ոչ էլ անթրպատությունը չեն կարող դա անել դու որ բարձenumես օրենքով ասում է ողոսը 23-րդ -որ համարում օրինազանց լինելով աստունը անարգում որովհետև աստծուն ու ձեր պատճառով հայոյվում է հեթանոսների մեջ, ասինքն դուք ավելին չեք, քան հեթանոսները։ Երբ Հովանես Մկրտիչը գեկավ եւ մկրտում էր մարդկանց, դիտեք թե ինչի համար էր նրանց մկրտում, դա քրիստոնեական մկրտություն չէր, դա հրեական նորահավատի մկրտություն էր։ Դա մի մկրտություն էր, որ հրաներն անում են հեթանոսների համար եւ նրանց ցանկանում էին մաս կազմել հրեական կրոնի մեջ։ Իսկ այստեղ Հովանես Մկրտիչը մկրտում է իսրայելի գորտիներին որոնք հրեաներ են եւ նրանց մկրտելով նա ասում է դուք ավելին չեք քամ էթանոսները դա դառը հապեր այդ ժողովրդի համար որովհետեւ կուտտային: Բայց հрья ժողովրդի նորահավատի մկրտությունով էր մկրտում, որովհետեւ նրանք իրականում դուրս էին գտնվում այսօ սուրբ ուխտից, չնայած այն բանին, որ որպես ժողովուրդ նրանք ստացել էին նրա խոստումը: Այսպեսով տարբերություն չկա, միևնույն ավետարանն է: Որոշmarked մտածում են, որ հрьяները օրենքի ավետարան ունեին, հին պետք է արանով իսկ հեթանոսները շնորի ավետարանը դա ճիշտ չէ կամ միայն մեկ ավետարան փրկության միայն մեկ ճանապարհ այն միշտ նույնն է եղել այն միշտ հավատով է եղել ոչ մի տարբերություն հրեա կամ հեթանոս որովհետև բոլորը նույն կարիքն ունեն բոլորը մեղանչեցին եւ աստոփարքից ապակաս եղան բոլորը ապակասեցին աստոփարքից ի՞նչ է դանշանակում որ աստված մարդուն ստեղծեց իր парքի համար սակայն նրանք աստուն փարք չբերեցին մեղքը բոլոր մարդկանց նույն կարխավիճակում է դնում նրանք բոլորը աստու արդարության կարիքն ունեն աստու արդար սոնա միշտ հասանելի է եղել ցանկացած մեկի համար որ հավատում է Ոչ մի տարբերություն չկա, ոչ մի տարբերություն։ Այսպեսով Աստուած առաջ արդար լինելը առանց օրինապաշտության է, կառուցված է հայտնության վրա, ձեր կերտվում հավատով, հասամելի է բոլորին, 5-րդ կետ, տրվում է շնորհով, 2-րդ գլուխ 24-րդ համար, նրա շնորհի միջոցով ծրիաբար արդարանալով Քրիստոս Հիսուսի փրկագնումով։ Մենք գիտենք այդ մասին, այնպես չէ՞։ Ծրի արդար անալ նրա շնորհիվ այնպես որ դու չես կարող վաստակել այն, այն նվերը ճիշտ է, է մենք որպես քրիստոնյաներ մեր ողջ կյանքում դա ենք ասել այնպես չէ դա պարկև է դու կարող ես ընդունել այն կամ մերժել այն սակայն չես կարող վաստակել այն парկեվ է ես սիրում եմ դա սուրբ գիրքը հստակ ասում է որ դա պարկեվ է նրա շնորհով որով մենք արթարանում ենք արթարանալ այսինքն արթար դառնալ դիկայոս որ շնորի հաց է փողոսը քարիս ես րույթը որ շնորն է հարյուրավոր անգամներ է օգտագործում իր թղթերում Բուրգետը ավետարանը ինչպես գիտենք միշտ ընկալվել է որպես շնորհի ավետարան այսպեսով Աստուած առաջ արթարանալը տրվում է շնորհով բայց չնայած այն բանին որ դա մեզ համար ծրի է այն իրականում շատ թանկարժեք է որ արդեն 6-րդ գետն է այն իրականացավ փրկագրման միջոցով 24-րդ համար Հիսուս Քրիստոսի փրկագրումով ինչի փրկագրումը Ինչ է նշանակում փթկա գնում բառը դա նշանակում է փթկاگին վճարելով ինչ որ մեկին ազատել ազատել ինչ որ մեկին փթկاگին վճարելով ով վճարեց այդ գինը Հիսուսը վճարեց Իսկ որներ այդ գինը 25-րդ համարն ասում է Աստված բացահայտóрень ցույց տվեց որ Հիսուս Քրիստոսը իր առյան միջոցով աստուն բավարարող խավություն է ապահովում հավատացողի համար ինչպես մարդ կարող է սա առաջ արդարทานալ հարցնում է հոբը այնэл այսպեսի հասու առաջ ինչպես մարդ կարող է արդար դառնալ աստու առաջ ոչ թե իր կարողությամբ ոչ թե իր ջանքով մարդ պետք է երկընքից ստանա աստու արդարությունը որտես բարգև առանց օրինապաշտության հստակին նված աստծո հայտնության վրա հիմ կտակարանում հավատով ձերկ դերվող հասանելի բոլոր հավատացողներին դրված շնորհի միջոցով իրականացված ֆրկա գնամապ որպես խավության զօհ սայպոր օսերվետարան որը ըստ էության բավարարում է մեгаվորի կարիքը Ահա Տենչի Մենքմեն կարոզում այդ պատգամը, դա 예զակի պատգամ է, չկա վետարան, չկա փրկություն։ Ես գիտեմ որ կան մարդիկ որ այսօր ասում են՝ «Օ՜, պարտադիր չէ որ մարդիկ լսեն ավետարանն այնտեղ, որտեղ հնարավորություն չունեն»։ Աստված նրանց կնայի իրենց ունեցած հավատի ճափով, որ բավարար կլինի փրկվելու համար, սակայն դա այն չէ ինչ Աստված աշունչն ասում։ Փրկությունը միայն Քրիստոսի վրա հավատով է եւ առանց նրա փրկություն չկա։ Այսպեսին է մեր հանձնարարականը գնալ ամբողջ աշխարհ եւ ավետարանը քարոզել բոլոր ծստացվածներին։ Այսպիսով մեղավորի սրտի մեծության հարցը հետեւյալն է. ինչպես կարող է մարդ արթարանալ Աստուած առաջ։ Դա ծան հեթեվալն է որ աստծու արդարությունը տրվում է մեղավորին հավատով ճողի միջոցով ին նված այն փաստի վրա որ քրիստոսը հաճուցեց բոլոր մեղավորների բոլոր մեղքերի համար եւ այդ հաճուցման միջոցով նա լիովին վճարեց մեղավորների փրկագինը մենք սրա մասին հետո դեռ ավելին կնայենք հայ ճորակալենք այս առավոտվայս ժամանակի համար որ կարող ենք խորանալ քո խոսքի մեջ ասվածան չի այս հիանալի հատվածի մեջ քո խոսքը müştապես գերակրում է մեր հոգին եւ քաջալերում է մեզ ես աղոթում եմ Տեր որ այդ տեքստի հստակ ճշմարտությունը մեր բոլորի համար տուն դառնա Եվ կարողություն տամես ոչ միայն ուրախանալու եւ ավելի ազատ եւ ավելի գիտակցաբար ապրելու քեզ ապրելու հոգով ու ճշմարտությամբ այլ որբիսի մեզ ավելի հավատարիմ ավետարանիչներ դարձնի ավելի լավ հասկանալու այն падգամը որ ամեն օր եคารոզում ենք մեղավորներին շարունակիր քո գործն անել այսօր ակո խոսքի խարոշչության միջոցով եւ միասին անցկացած հաղորդակցության այս հիանալի ժամանակի միջոցով մեզ բոլորը շնորհակալ ենք Քրիստոսի անունով ամեն